իհարկե չենք բաժանել։ Իհարկե որ բաժանած լինեինք, հիմա ինձ էլ նորից կալանավորած։ Ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանի պատասխանն է ընտրակաշառք բաժանելու վերաբերյալ հարցին։ Ոստիկանների ուղեկցությամբ Սամվել Կարապետյանը քվեարկեց Երևանի 3-27 ընտրատեղամասում։ Ես քվեարկեցի հանուն համախմբված, հանուն միավորված, հանուն այն մի բառը չեմ ուզում ասեմ, վտանգավոր բառը, շատ ենք դրա մասին ասել, բայց ամենայն դեպս մենք բոլորս միասին պետք է համախմբենք մեր ժողովրդին, մեր երկիրը պետք է համախմբենք, մեր սփյուռքին համախմբենք։ Եթե պարտվեք վերադառնալու եք Ռուսաստան, Կարապետյանին հարցնում է միջազգային լրագրողը։ Ես ոչ միտեղ չեմ վերադառնալու, ես 10 տարի կաշխատեմ Հայաստանում, դուք մի անհանգստացեք, ես այստեղ շատ գործեր ունեմ։ Մեկ այլ լրագրող էլ հետաքրքրվում է, արդյոք Եվրոպական միությունը կընդունի այն ապրանքների մի մասը, որը Ռուսաստանը չի ընդունում։ 3 ծիրան կարող է, ավելին չգիտեմ։ Իսկ ինչպես է Կարապետյանը վերաբերում այն հանգամանքին, որ Ռուսաստանը բազմաթիվ հայկական ապրանքներ հրաժարվում է ընդունել։ Ես դա չեմ ընդունում, իրոք չեմ ընդունում, քանի որ դրանից տուժվում են հայ բիզնեսմենները, հայ ժողովուրդը, ցանկացած քայլ, ցանկացած երկրի կողմից, եթե արվում է ու տուժվում է հայ ժողովուրդը, ես չեմ կարող դա ընդունել։ Կարապետյանի կարծիքով ռուսներն ունեն իրենց շահերը։ Հետևողական վարում են իրենց քաղաքականությունը, դա ոչ մի կապ չունի ոչ Փաշինյանի հետ, ոչ ինձ հետ։ Իսկ արդյոք Ռուսաստանը աջակցում է Կարապետյանին։ Դուք տեսել եք, որ Ռուսաստանը ինձ աջակցել է, թե չէ։ Երբ Վլադիմիր Պուտինը ընդամենը հայտարարել է, որ մարդիկ իրավունք ունենան, հնարավորություն ունենան մասնակցեն ընտրությունների։ Կարապետյանը խոսեց նաև պարտվելու դեպքում իշխանափոխության այլ սցենարների մասին։ Իշխանափոխության այլ սցենարը կախված է հայ ժողովրդից։ Ես ինչպես կարող եմ ունենալ այլ պլան, հայ ժողովուրդը ինչպես կորոշի, այդպես էլ կորոշի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, դուք կհամակերպեք ընտրությունների արդյունքների հետ։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, չնայած դրա հնարավորությունը ձգտում է 0-ի, բայց հայ ժողովուրդը եթե կհամակերպվի, ուրեմն կհամակերպվի։ Ըստ դաշինքի առաջնորդի արտաքին քաղաքականության մեջ բալանս ապահովելու են։ Մենք պետք է լավ հարաբերություններ ունենանք բոլորի հետ՝ Եվրամիության, Ամերիկայի, Ռուսաստանի։ Ինչպիսի Հայաստան ենք վաղը տեսնելու, Սամվել Կարապետյանը պատասխանում է։ Վաղը կուզենայի տեսնել Հայաստան լեգիտիմ իշխանությունով։ Էմմա Վարդանյան, լուրեր։